Ընդենցը չկարդացի ես ոչ մի տիպի գիտք, վախեցա ուրիշի զառանցանք, ետ փոխեմ իմ միտքը, անշնորք է սորերի մեջ գլորվում ենք սաղս, գլորվում ա մեկը թարս ամբողների խառը, խառը մտքեր ցերեք ու գիշեր, արժի թքել է թլ չիշեր, խառը մտքեր ցերեք ու գիշեր. Ես են չասաց հազար բառն եմ, իմ պատվինը ծառն ես չորց է, ես գրածս ամեն տառն ու են ամեն ինչ ժամանակի հետ գլորվե ու մորց է, չհիշել եմ փորձ է ես, ֆրոձի քունը սառել եմ, ֆրոձի ստելավա սաղ, ֆրոձի տողա գրել եմ, որ մենակ ես հասկանամ, ինքե սոր պոլնի գուլյատների մեջ, ես իմ մուտ սենյակում մեր կու անգամ դրի կանքիս վեր, ինքը կարում ա ժպտա, բայց այդ վախտը սիրան խանգարում եմ, ինքը կարում ա գրկա, բաց ընդունի ինչի վրա ես դռներս փակում եմ, ինքին fake-ն ա, ինքը սաղ, ինքը լնգում, բայց ինքը հենց այդ սաղից մեկն ա, ինքին հակապատկերն ու նվերն ա, յանի սաղ իրա հետ կտանի, ինքան բանկա մեջս որ ասելու մարեց աստենձի, պետքա վեջն ես մեջն ա, բիթի ձենս ուժը մեկը կասի վերջն ա, ես տղենքը բուժի ռեպը մեջի, արանատորի յան տվեք եսի ռեպչի, պրոստը թափում եմ էն ինչ է լնձի պեջի, պրոստը ես օր ես կանը հլը վերջը չի, հլը վերջը չի.